Հայաստանի ակնհայտ արում է, որ մենք պատրաստ ենք հակամ հայ ժողովուրդը կարծես թե միտված է խաղաղություն հաստատել թուրք ժողովրդի հետ, այսինքն այսպես ասած ճամանը բացել եւ ԱԺ արտաքին հարաբերությունների նախագահը կարծես թե հասկացնում է, որ կարող է դիտարկվել նաեւ Արցախը ադրբեջանի կազմում լինելու հանգամանքը։ Ինչ է սա, այսինքն իշխանությունները մեզ տրամադրում են, որ գործընթաց է սկսվելու, թե շատ ավելի ուրիշ հա խորքային մասեր կան այս հարցերի մեջ։ Առաջին դեպքը չէ, որ այս մեթոդը եւ հնարքը կիրառվում է հայերի մեզ համար, բոլորիս համար անընդունելի ինչ որ մի երևույթ նախապատրաստելու համար, նախ թվում է թե ինչ որ կես բերան որ ոչ այնքան հստակ ձևակերպումներ են տրվում, հետո սկսվում է դրա հանրային քննարկումը։ Այ հիմա դուք ինձ հարցնում եք դրա մասին, օրինակ։ Ես երկար եմ մտածել եւ կարծում եմ անձամբ իմ մասով սկզբունքային է մտածումը, որ առհասարակ պետք է չմտնել դիալոգի մեջ։ Ով որ կարծում է, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, կատարում է առաջին հանցագործություն, երկրորդ ամենաանբարոյական առար հանրային բարոյականության տեսանկյունից իհարկե ամենաանբարոյական առարկը, որ կարող է կատարվել մեր երկրում։ Դա նշանակում է ուրանալ այն հազարավոր զոհերին, ուրանալ այն մեծ ջանքերը, որ արդեն այս փուլում 30 տարի ավելի երկար ժամանակահատված ու շատ ավելի երկար ժամանակահատված մեր ժողովուրդը այդ զոհողություններին գնացել է, անհատ մարդիկ այդ զոհողություններին գնացել են մեր արդար պահանջները բարձրաձայնելու համար։ Դա անընդունելի է, բայց հեռու չէ այս իշխանություններից, որ նրանք կարող են այդ ճանապարհով գնալ։ Այսինքն վերում են օրակարգ սա քննարկման թեմա դարձնելու, գուցե հասարակական տրամադրություններն են նաև ուզում ստուգել։ Օրինակ, երբևէ դուք հիշում եք, որ որևէ ադրբեջանցի նման հարց օրակարգ մտցներ, չեմ ասում իշխանական, որևէ մեկը։ Դա անընդունելի, անհնար է պատկերացնել, նույնը պետք է մեզ մոտ լինի։ Եվ այն ինչ որ կատարվում է, դա կրկնեմ, համարում եմ ծանրագույն պետական հանցագործություն։